Եթե նորից հնարավորություն լինի, կվերադառնայի՞ք Արցախ։ Չոք, չոք։ Չոք, չոք։ Մեծ սիրով։ Ես երկու երազանք եմ ունեցել, ոչ մեկը չի կատարվել։ Մի անգամ ասեցի՝ Դավիթ, երկու երազանք ունեմ, ու երկուսն էլ այնքան էլ դժվար չի էլի, փող չի, ֆինանսապես չենք բանանի։ Ասեց՝ մամ, թեկուզ ֆինանսական լինի, ասա։ Ասեցի՝ ուզում եմ երեխեքին Շուշի Ղազանչեցոց եկեղեցում օրհնենք։ Ես որ միշտ լինում էր, կարդում էի Ամենափրկիչ, հետո ասում էի Ամենակարող, որովհետև ես ինչ աղոթել եմ, կատարվել է։ Ես մենակ քանի գնում էի Ղազանչեցոց եկեղեցին, որ Շուշուի ենք ապրում, Պերճ Պռոշյանի փողոցում էինք ապրում, երկու քայլ էր մեր ներքև։ Ամեն շաբաթ ասում էր՝ մամ, մի հատ չգնանք եկեղեցի։ Ասում էի՝ գնանք։ Ասում էի՝ Աստված ջան, աշխարհից բան չեմ ուզում, մենակ հարսս հաջող ազատվի։ Ու փառք Աստծո, հաջող ազատվում էր։ Ասեցի՝ ուզում եմ Պարգև Սրբազանի ձեռամբ երեխեքին կնքենք Շուշիում, Ղազանչեցոց եկեղեցում։ Մեկ էլ դեդու բաբոյի տակ նկարվենք։ Դեդու բաբոն էլ մեզանից մոտիկ։ Դե մենք Ադմիրալ Իսակովի փողոցում էինք ապրում, Կալցևոյում։ Այնտեղից ոտով էլ կարելի էր գնալ։ Էդ էլ չկատարվեց, մորազս կիսատ մնաց։ Ոչ թե կիսատ, անկատար մնաց։ Էդ էլ չկատարվեց։ Բայց հավատում եք, որ մի օր վերադառնալու։ Այո, ես պիտի այդ երկու բանը կատարվի։ Չգիտեմ, չի կարող էսքան վատ լինել։ Լինում։